զորահավաք իրականացնող զինկոմիսարիատի աշխատողին, զինկոմին հարց եմ տալիս, ասում եմ, եթե 91 թվականի փաստաթղթերով այդ տարածքները ճանաչված է եղել Ադրբեջան, 2018-ից 20 թվականի զորակոչը ինչու եք ուղարկել խորը ադրբեջանական Աղդամ Ջաբրայիլ, ասում է, ես այդ ժամանակ չէի ծառայում այս համակարգում, ասում եմ, լավ, պետությունը ինչու է ուղարկել, ասում է, պետությունը չի ուղարկել, բա ով է ուղարկել, ասում է, ժողովուրդն է ուղարկել։ Քիչ առաջ մի տեսանյութ տեսա համացանցում, զոհված զինծառայողի ծնողը Հարազատը ասում է, նույն հարցը տալիս է, ասում է, դե լավ, ինչ որ մի կամուֆլյաժ հակած ինչ որ մի պոռնիկի է ասում, երեխուս ինչի եք տարել Ադրբեջան, ասում է, լավ, էս ինչ կռիսական հարցեր ես տալիս, ինչ ես կախվել բառերից, պետք է եղել տարել ենք, պետք է եղել մատաղ ենք արել։ Եթե Փաշինյան Նիկոլ 2091 թվականի փաստաթղթերով դու ճանաչում ես Արցախը Ադրբեջանի կազմում, մանիպուլացնելով այն, 18-ից 20 թվականի զորակոչը ինչու ես ուղարկել, սա այս հարցը, այս հանցագործությունը պիտի ունենար քաղաքական, իրավական հետևանք։ Առավոտից երեկո պատգամավորները պիտի խոսեին սրա մասին, առավոտից երեկո իրավապահ համակարգի ներ, բայց ինչ պատգամավոր, ինչ պարլամենտ, ինչ իրավապահ համակարգ, չէ որ Հայաստանի Հանրապետությունը բոզանոց է, այսինքն մորալ օրենքների ձուրք մի կազմակերպություն, որտեղ իրականացնում են այսպիսի հանցագործություններ, հետո փողը շպրտում են լրագրողների, դեպուտատների բերանը, որպեսզի իրենք այս հանցագործությունների մասին չխոսեն։ 5 տարի ես այս հարցը բարձրացրել եմ, այս հարցի մասին խոսել եմ նույնիսկ Ազատության հրապարակից։ Ասում է Ստալինյան եւ Բրեժնևյան, մի խոսքով Ստալինն ու Բրեժնևն է մեղավոր եղել, որ ինքը գոռացել է Արցախը Հայաստանը եւ վերջ, որովհետեւ այդ հայրենասիրական մոդելի մեջ ենք եղել։ Երկրի վարչապետն է դրա մասին խոսում, հիմա ասավ Ստալինին եւ Բրեժնևին։ Հայրենասեր է եղել, դրանում է եղել իր մեղավորությունը։ Հələ նայեք ինչ է ասում։ Հայրենասեր է եղել Փաշինյան Նիկոլ դու, բա որ հայրենասեր ես եղել, բանակում ինչու չես ծառայել Փաշինյան Նիկոլ։ Խոսքը պարտադիր զինվորական ծառայության մասին չի, մասին է, պարտադիր զինվորական ծառայության մասին է խոսքը 2 տարի։ Նրա մասին չէ որ կամուֆլյաժ հագնում գնում էիր մայիս ամսին ապրիլյանին մասնակցելու Սերժիկ Սարգսյանն էլ գունդ էր շարում դեմդ, որպեսզի դու ելույթ ունենայիր, խոսքը դրա մասին չէ, կամուֆլյաժով նկարվելու մասին չէ, խոսքը պարտադիր զինվորական ծառայության մասին է։ Ինչու չես ծառայել բա դու Փաշինյան Նիկոլ։ Բայց այդ Ստալինյան ոճով այդ համակարգի մեջ ես եղել եւ հայրենասեր ես եղել, մեղավորությունն էլ դրանում է։ Ինչու է շուրջդ հավաքել այնպիսի մարդկանց, բացառապես այնպիսի մարդկանց, ովքեր բանակում ծառայած չեն։ Վարչապետի պաշտոնում դու ունեցել ես մի քանի տեղակալներ, մի շարք տեղակալներ, Պապիկյան Սուրիկ բանակում ծառայած չէ, Հայաստանի Հանրապետության զինված ուժերում ծառայած չէ, Մհեր Գրիգորյան ծառայած չէ, Ավինյան Տիգրան ծառայած չէ, Տիգրան Խաչատրյան ծառայած չէ, Համբարձում Մաթևոսյան, Մաթևոս Համբարձումյան ծառայած չէ, Արադ Միրզոյան ծառայած չի, ինչ ես դրանց հավաքել քո շուրջ բոլորը։ Ստալինն այստեղ ինչ մեղք ունի։ Ես զարգացնեմ քո ապուշությունը։ Դու կարող ես ասել վաղը մյուս օրը, քանի որ Ստալինյան համակարգի մեջ ենք եղել, այդ մոդելի հայրենասեր ենք եղել, իսկ մեր բանակը եղել է Կարմիր բանակի ժառանգորդը, Կարմիր բանակի ենթաճյուղերից մեկը, այսպես ասած, հա։ Կարմիր բանակն է ստեղծել էր Տրոցկին, հիմնադիրը Տրոցկին է եղել։ Այդ համոզմունքից ելնելով մենք բանակում չենք ծառայել։ Դու սրան էլ կհասնես, Փաշինյան Նիկոլ։ Դու սրան էլ կհասնես, որովհետև դու սամոդուր պատդոնակ ես։ Եթե ինձ գիշերը արթնացնեն, ասեն ինչ ես ուզում իմանալ։ Ինչ ես ցանկացած բան ինչ ես ուզում իմանալ, ես հարցնելու եմ։ Ես չեմ հարցնելու Շուշին մերն է լինելու, հետո տարիներ անց մերը չի լինելու, Հարավային Կովկասում
Սահմանները միշտ փոխվել են եւ դեռ փոխվելու են։ Եվ դեռ փոխվելու են։ Եվ աշխարհագրական, եւ քաղաքական, եւ դեմոգրաֆիական սահմանները հայել փոխվել են եւ կփոխվեն։ Ես հարցնելու եմ։ Այս պորնիկները, ովքեր պատերազմ հրահրեցին, ովքեր պատերազմի տարելիցի օրը բերանները բաց Նյու Յորքի երկնակերերի տակը ման են գալիս, պատժվելու են, թե չէ։ 2020 թվականի սեպտեմբերի 27-ին պիտի հայտարարեին, որ սա հայրենական պատերազմ է։ Արարատ Միրզոյանը պիտի հայտարարի, սա հայրենական պատերազմ է։ Տարան մտցեցին բայրակթարների տակ, հիմա ասում են այդ տարածքները վաղուց Ադրբեջանինն է եղել։ Շուշին վաղուց Շուշա է եղել, ոչ միայն այդ տարածքները, ոչ միայն 7 շրջանները, այլ Շուշին վաղուց եղել է Շուշա 91 թվականի փաստաթղթերով։ Բայց հայրենականը ուր մնաց Արարատ Միրզոյան։ Գործակալ Օմեգա հայրենականը ուր մնաց։ Սրա համար դու պիտի պատասխան տաս, թե պիտի պատասխան չտաս։ Երկու հարց կա, հարգելի բարեկամներ, երկու հարց, երկու մասշտաբային հանցագործություն է տեղի ունեցել Հայաստանի հետ։ Հայ ժողովրդի հետ երկու մասշտաբային հանցագործություն։ Միլիոնավոր մարդկանց խաբել են սպորնիկները, պորնիկ ջոչերը, իբր թե Հայաստանի Հանրապետությունում բան եղել, հեղափոխություն է եղել։ Միլիոնավոր մարդկանց են խաբել, մասնավորապես ավարտական դասարանի երեխեքին հանել են, փողոց փագել են տվել, տարել են Ջաբրայել ու Աղդամ։ Հիմա այդ ծնողներին ասում են պետք է տարել ենք։ Հլես ինչ ասեմ ես։ Սրանց բարձ չկա որ ես ասեմ։ Ասում են մենք չենք տարել զինկոմը։ Ասում են ժողովուրդն է տարել։ Մենք չենք տարել, ժողովուրդն է տարել։ Այն մեկն էլ ասում է պետք է եղե տարել ենք։ Մորը տաներ այդ տղա, մորը ինչի՞ չես տարել։ Պետք չէր։ Հորը տաներ, քո բջին տաներ, ինչի՞ չես տարել։ Տարիներ շարունակ ադրբեջանցիների հետ բանակցել են հողերը հանձնելու հետ վերաբերյալ, այսինքն տարել են ռացիոնալ բանակցություններ, Հայաստանի Հանրապետության ներսում գեներացրել են հող հանձնողին հողին կհանձնենք։ ՄԱԿ անվտանգության խորհրդի մշտական 5 անդամները Ռուսաստանը, Ամերիկան, Միացյալ Նահանգները, Ֆրանսիան, Մեծ Բրիտանիան եւ Չինաստանը ասել են 7 շրջաններից պիտի դուրս գաք։ Բոլորը տարբեր ժամանակներում տարբեր ձև ուղիղ ասել են այդ տարածքներից պիտի դուրս գաք։ Այդ տարածքներից դուրս գալու հետ կապված հայտարարություններ արել են եւ պարսիկները, բնականաբար Թուրքիան, այսինքն տարածաշրջանային երկու հզոր պետություններ եւս ասել են տարածքները պետք է զիջեք։ Ու ինչ էին անում հայ ջոչերը։ Հայ ջոչերը եւս բանակցում էին տարածքները զիջելու վերաբերյալ եւ զուգահեռ ինչ էին անում Հայաստանի Հանրապետության ներսում գեներացնում էին հող հանձնողին հողին կհանձնենք։ Եվ զուգահեռ ինչ էին անում այդ տարածքներն էին ավիրում, գողանում, թալանում, այդպես չէ, չեք ավիրե ու թալանե։ Եվ զուգահեռ ինչ էին անում կոնվեյերի վրա դրած զինվորական գրքուկներ էին վաճառում։ Միայն 11-19 թվականին 50,000 պատանի երիտասարդ ազատվել է զինվորական ծառայությունից։ Ահա այս ավանտյուրիստական քաղաքականությունը հանցագործություն ձգեցին, մինչև բերեցին ազգային անվտանգության ծառայության գործակալներին, հեղափոխություն բեմականացրեցին եւ գցեցին սրանց վրա այդ ամենը։ Փաշինյան Նիկոլի հետևորդները, Սամոդուր Պադոնկի հետևորդները, ամորալ դեբիլները ասում են Արցախը գցել են Նիկոլի ջեբը։ Բա որ Արցախը գցել են Նիկոլի ջեբը, սա նշանակում է, որ հեղափոխությունը կեղծ է եղել, այս սարիկաներ, հեղափոխությունը կեղծ է եղել։ Սա նշանակում է դուք հանցագործություն եք իրականացրել։ Ու այս թեմայի համար, այս հանցագործության համար դուք պարտադիր կանգնելու եք արտարադատության առաջ։ Տարբերակ չունես դու Փաշինյան Նիկոլ, Սերժիկ Սարգսյան, դու տարբերակ չունես, դու կանգնելու ես արդարադատության առաջ։ Ամեն ինչ արել եք պատերազմը սկսելու, ամեն ինչ արել եք, հրահարել եք, որպեսզի պատերազմը սկսվի, հետո ամեն ինչ արել եք պատերազմը չավարտվելու համար, խախտել եք հոկտեմբերի 10-ի հրադադարը։ Որևէ դեպուտատ այս 5 տարիների ընթացքում
Ու այս ամենը միայն Նիկոլ Սերժ չէ, ողջ համակարգ է այս ամենը իրականացրել, ողջ համակարգ։ Սա իրականացվել է ազգային անվտանգության ծառայության տակ գտնվող քաղաքական գործիչների, ազգային անվտանգության տակ գտնվող լրագրողների, ազգային անվտանգության ծառայության տակ գտնվող խմբագիրների միջոցով։ Ու հիմա նույն ակտորներն են, նույն ակտորները իրար պաստալով, իրար հակաճառելով, իրար ծեծելով շարունակում են իրենց կեղծ գործը։ Դուք պատասխան եք տալու, այն ինչ Աստված տա, դուք պատասխան տաք հային, Աստված տա ձեզ արդարության առաջ կանգնեցնի հայը։ Այդ ինչ մարդու տղա պիտի լինի նա, այդ ինչ մարդու տղա պիտի նա լինի, որ ձեր ձեռքի, դա աստվածային տղա, աստվածային մարդ պիտի լինի, աստվածային մարդ պիտի լինի, որ կարողանա ձեր ձեռքից բռնել եւ բոլորիդ կանգնեցնել արդարության, արդարադատության առաջ, այս հողի վրա արդարություն բերի։ Իսկ եթե չէ, թող որ դա անի օտարը, մեկ է դուք պատասխան եք տալու։ Կգա ժամանակը, երբ դատախազը մի քանի պապկա ձեռը կմտնի հանրային հեռուստաընկերություն, հարցազրույց կտա նորմալ լրագրողի, ոչ թե Պետրոսներին կամ ձեր ընդդիմադիր վիժվածքների պեսներին, այլ նորմալ լրագրողին եւ կներկայացնի փաստերը, տեսանյութերը, դոկումենտները, թե դուք ինչպես եք մարդկանց մոլորեցրել, տարիներ շարունակ մոլորեցրել, աղետներ բերել, ավր բերել, գողացել մարդկանց կյանքերը, առողջությունը, տունը, տեղը, դուք այս ամենի համար պիտի պատասխան տաք։ Ոչ մի սուլթան այսքան չէր նվաստացրել, մոլորեցրել հայ ժողովրդին, ինչպես որ դուք արեցիք։ Այդքան երկար ժամանակ եւ այդ մասշտաբով, ինչպես որ արեցին հայ ջոջերը, հայի նկատմամբ ես ձեր տիրոջ մերը, դուք անպայման պիտի կանգնեք դատարանի առաջ։ Դուք պատկերացնում եք 5 տարի է անցել, նույնիսկ զոհերի ամբողջական ցուցակը չեն հրապարակել։ Նույնիսկ զոհերի ամբողջական ցուցակը չի հրապարակվել։ Հələ ծնողների արդյունքները չի չորացել, չի է չորանալու, հարազատների արդյունքները չի չորացել։ Սամոդուր Պադոնը դուրս է գալիս, ասում է ես ձեզ խաղաղություն եմ բերել։ Ուրախացեք։ Ցնծացեք, ասում է ես ձեզ խաղաղություն եմ բերել։ Ասում ես ինչի՞ չեք ուրախանում։ Ես եմ բերել այդ խաղաղությունը, այդ տղա մարդկանց մայրերի արտասուքները դեռ չի չորացել, ինչ խաղաղության մասին է խոսքը, Փաշինյան Նիկոլ։ Ինչ խաղաղության մասին է խոսքը։ Քոչարյան Անդրանիկ, այդ զեկույցը, որ կազմել ես, այնտեղ պատասխանում ես հետևյալ հարցին։ Օնիկ Գասպարյանը ում ազդեցությունն է կրել պատերազմի ժամանակ։ Դու այդ հարցի զեկույցում այդ հարցի պատասխանը կա, Քոչարյան Անդրանիկն էլ չկա։ Քոչարյան Անդրանիկ այդ զեկույցում են հարցի պատասխանը կա, թե չկա, հոկտեմբերի 10-ի հրադադարը ինչու է խախտվել հայկական կողմի կողմից։ Այդ հարցի պատասխանը կա, թե չկա։ Քոչարյան Անդրանիկ այդ հարցի պատասխանը կա, թե չկա, թե ինչու ամեն անգամ ռեալ հրադադարի ռեալ հնարավորությունից առաջ հայկական կողմը խփել է անհասկանալի թիրախների Գյանջա քաղաքում, այդ հարցի պատասխանը կա թե չկա։ Խփում եք ինֆրաստրուկտուրային խփեիք, Բաքու Ջեյհան նավթամուղին խփեիք, ինչ եք խփում։ Այդ հարցերի պատասխանները կա Քոչարյան Անդրանիկ։ Հոկտեմբերի 12-ին Հայաստանի Հանրապետության տարածքում խոցվում է սկադ 2 համակարգեր, տղաների մահվան փաստաթղթում գրված է, խոցվել է Արցախում։ Այդ հարցի պատասխանը կա Քոչարյան Անդրանիկ։ Դա այն համակարգերն են, որից խփվել է Ստեփանավանի գնդի ստորաբաժանումներն են, որից խոցվել է բանը։ Սա բաց աղբյուրներից եմ ասում ես տեղեկությունները, որտեղից խոցում է իրականացվել Գյանջայի թիրախներին։ Այս հարցի պատասխանը կա, թե մահվան փաստաթղթերում ինչու է գրված Արցախ եւ ոչ թե Հայաստանի Հանրապետություն։ Այդ խոցողը ադրբեջանցիներն են,
տեսանյութերը կան, դուք ում եք խաբում դրանով ադրբեջանցիներին, խոցողները ադրբեջանցիներն են եղել, իրենք չգիտեն որտեղ են խոցել, դուք ում եք խաբում ձեր ապուշ ուղեղով Քոչարյանը Անդրանիկ, միջազգային հանրությանը նրանք էլ գիտեն, նրանք հետախուզություն չունեն, դուք խաբում եք Հայաստանի Հանրապետության ժողովրդին, դուք խաբում եք Հայաստանի Հանրապետության ժողովրդին եւ դուք սրա համար պատասխան եք տալու, դուք իրականացրել եք մի հանցագործություն, Քոչարյան Անդրանիկներ, Օմարի արծիվներ, ձեր միջոցով կեղտոտ գործ կար անելու, ընտրեցին ամենանենգ գործակալներին եւ գերակատարեցին, ընտրեցին ԱԱՑ վերահսկողության տակ գտնված ամենանենգ գործակալներին նրանք գերակատարեցին, դուք պատասխան եք տալու այս ամենի համար, սա Փաշինյան Նիկոլ, դու իրականացրել ես մի հանցագործություն, որը չունի վաղեմության ժամկետ, Սերժիկ Սարգսյան, դուք իրականացրել եք մի հանցագործություն, որը չունի վաղեմության ժամկետ, որի համար անպայման դուք պիտի կանգնեք արդարադատության առաջ, իսկ այն դեպուտատները, որոնք այսպես պասերով, այսքան հանցագործություն է տեղի ունեցել, այսքան մասշտաբային հանցագործություն է տեղի ունեցել, հելել են կապիկները պարլամենտում հելել, ասում են եկեք Նիկոլ Փաշինյանին անվստահություն հայտնեն, գիտեք ինչու համար, որովհետև Նիկոլ Փաշինյանը խախտել է կառավարության ծրագիրը։ Այն դաշնակ կապիկներն էլ միացան, ասում են մեր վարչապետի թեկնածուն Դավիթ Համբարձումյանն է։ Հիմա վաղը մյուս օրը տարիներ անց, որ ասես, կասեն պոնտ էինք անում, որ ասում ենք վարչապետի մեր թեկնածուն Դավիթ Համբարձումյանը։ Դա պոնտ էր, դա քաղաքականություն էր։ Հիմա որ ասես, կասեն մենք անկեղծ ենք։ Մի խոսքով հային պետք է փրկել հայից, հայ ջոչերից եւ հայ ժողովուրդը կփրկվի ձեզանից։ Դուք ձեր կուսակցությունները, ձեր այդ բանդաները անպայման օրենքից դուրս կճանաչվեն, դուք կդատվեք, դուք կկանգնեք արդարադատության առաջ։ Եվ հայը կփրկվի հայից, կամ հայի ձեռքով, կամ օտարի ձեռքով կփրկվի։ Ու թող օրհնվի այդ օրը։